Ես մենք ամբողջ ազգով կհուզվենք եւ կներվենք, եթե Ալեն Սիմոնյանը վարեր կամ նստեր հին մեքենա։ Հայաստանա բնակների կողմից ուր են այդ գումարները։ Նորմալ է ամեն ինչ հետդ։ Հոստամոքսդ չի ցավում։ Այդքան ուտել կլնի տնաշեն։ Հայհոյում են քեզ, հայհոյում են ընտանիքդ, հայհոյում են երեխայիդ ու ծնողիդ ու որոշումը ով պիտի լինի Երևանի քաղաքապետը։ Ու դու փորձիր կարծիք հայտնել։